Ողջույն սիրելիներս։ Այսօր պատրաստել եմ իմ այգու բալից կոմպոտ, այսինքն պատրաստել եմ երեկ, այսօր արդեն խնդրեմ, նորմալ արդեն շրջել եմ, տաք կտորի տակից հանել եմ։ Սա պատրաստել եմ ամուսնուս համար առանց շաքարի, քանի որ նա դիաբետիկ է։ Անում ենք նույն եղանակով, ոնց որ պատրաստում ենք, ասենք, քաղցր կոմպոտը։ Ջուրը եռացնում ենք, մի հատ վախցնում ենք հատիկները, նորից դատարկում բանկայի մեջ և ջուրը եռալով լցնում վրան և փակում։ Այստեղ պատրաստեցի, խնդրեմ, մուրաբան և բալի և հələ չեմ լցրել ամբողջը, սա էլ օշարակ։ Պեսոկը մի քիչ շատ եք դնում, ջուրը, որպեսզի, խնդրեմ, օշարակը հանեք, պատրաստեք հյութ և խմեք, շատ համեղ է լինում, սիրելիներս։ Ուրախությունով ինչ որ պատրաստում եք, թող ուրախ և անփորձանք առողջ ձմեռ գա բոլորիս, սիրելիներս։